Ողջույն Live News-ի հարգելի հետևորդներ, եթերում երկրորդ կարծիքի հերթական հաղորդաշարն է, այսօր հեռավար ենք իրականացնելու մեր եթերը, կապենք հաստատելու գրող հրապարակախոս Լիա Ավետիսյանի հետ, քանի որ այսօր, ինչպես հիշում եք, չորեքշաբթի, իսկ չորեքշաբթի օրերը մենք հատուկ թեմաներով զրույցներ ենք կազմակերպում եւ այսօրը բացառություն չէ։ Բարև ձեզ, Տիկին Լիա, շնորհակալ եմ, որ կապ հաստատեցիք մեզ հետ և հնարավորություն ընձեռնեցիք հերթական թեմայով, նաև հանրության հետաքրքրող թեմայով զրույց անելու այսօր։ Ասում եմ զրույց, որովհետև ավելի շատ զրույցի է նմանվում, քան թե հարցազրույցի։ Եվ Տիկին Լիա, ճիշտ ասած, երբ որ թեման առաջարկվեց, ես հիշեցի, որ ժամանակին, երբ որ այլ թերթում էի աշխատում, դեռևս Live News-ը չկար, շատ վաղուց էր, մի քանի անգամ հոդվածներ եմ նախապատրաստել, տպագրվել են մասնագետների հետ, սոցիոլոգներ, հոգեբաններ, հայաստանյան հեռուստացույցներով, հեռուստաալիքներով ցուցադրվող սերիալների, սիկվելների, հումորային հաղորդաշարերի մասին եւ այն ժամանակ արդեն իսկ իմ զրուցակիցները նշում էին այն վտանգները, որոնք տարիների ընթացքում որոնց առաջ կարող է հայտնվել տարիների ընթացքում հայ ժողովուրդը եւ այսօր մենք արձանագրում ենք, որ նրանց նախազգուշացումները, մտավախություններն ու մտահոգությունները ամենավատ զարգացումներով իրականացել են։ Ունենք, ես ամեն դեպքում եւ նաեւ շատ փորձագետներ նշում են, ունենք դեգրադացված հասարակություն, որպես հետևանք այնպիսի իշխանություն, որը մեր ժողովրդին, մեր պետությունը, մեր հայրենիքը տանում է կործանման։ Սկսենք երևի թե այդտեղից, հա, ճիշտ է, մենք մեկ անգամ եւս անդրադարձել ենք այս թեմային, բայց այսօր այլ այսպես ռակուրսից կդիտարկենք խնդիրը։ Տիկին Լիա, հատուկ աշխատանք է տարվել, թե այդպես չիմանալով, չհասկանալով մենք եկանք հասանք այսօրվա հանգրվանին։ Ինչ եք կարծում։ Չէ, իհարկե, դա լուրջ աշխատանք է, դա պատահականություն չկա։ Մարդիկ նստել են, ուսումնասիրել են, հասկացել են, որ գաղութներում պետք է 10 լրատվական նյութից 8-ը լինի բացասական։ Եթե նույնիսկ այդ երկրում 8-ը վատ դեպք չի պատահել, պետք է մեջ բերել, որ Ինդոնեզիայում գնաց կաշուր եկել, ինչ-որ մի տեղ մասայական սպանդատեղի ունեցել, դա մարդկանց վախացնելու միջոց է, որտեղ վախեցած մարդում կառավարելը շատ ավելի հեշտ է։ Գաղութատիրոջ մոտ հակառակ պրոպորցիոնը, համամասնությունը 10 նորությունների նյութերից 8-ը պետք է դրական լինել, որոնք պետք է ներշնչեն ուրախություն, երջանկություն, հավատք, որ այդ երկրում ամեն ինչ ճիշտ է ընթանում, եւ երկուսը բացասական։ Դա մեծ աշխատանք է, չկարծենք, որ ինքնաբերաբար բան է ստացվում։ Ես շատ լավ հիշում եմ 90-ական թվականների սկիզբը, երբ որ հայտնվեցին վիտամին ակումբը եւ 32 ատամը։ Այո։ Հա, զվարճացնելու համար էր, հա, մարդկանց, բայց զվարճացնում էին ինչով։ Մեր սրբությունները ծաղրելով, ոտիկա ծծելով, Վահան Մամիկոնյանին հիմար հանելով, Վարդան Մամիկոնյանին հիմար հանելով, Գրիգոր Լուսավորչին եւ այլն եւ այլն, որպեսի հայը դառնա ցինիկ, հետո դառնա վախեցած։ Ինչսի արդեն ինչ ուզում ես արա հայի հետ։ Պատրաստ է ամեն ինչի, ինքը պատրաստ է։ Այն օրը ընկերներս եկել են, ինձ հիշացնում են, 18 թվին էլի հավաքվել էինք, մեկը հիշեց, ասեց, դու այն ժամանակ ասեցիր, մինչև հիմա եթե գրիպ էր մեր հիվանդությունը, հիմա արդեն ռակ ենք կպնում, հիմա մետաստազներն են։ Բայց գիտես ինչ, ես գիտես, որ լավատես եմ, որովհետև լավ գիտեմ մեր պատմությունը, և իմ լավատեսությունը շատ հենարաններ ունի։ Ես հիշում եմ, ջահել ժամանակ կարդացել էի մի հատ իմաստունի խոսք, ասում էր, աշխարհը դադարում է բարի լինել, եթե բարի մարդիկ բարի գործ չեն անում։ Մեզանից կախված է,
Եթե մենք բարի գործեր անենք, ես, դու, Ռաֆիկը, Հակոբը, ընկերիս Ագուլանը, մնացածները, բոլորը մեր շրջապատում, կլավանա մեր աշխարհն էլ, դրսի աշխարհն էլ, որտեղ դրսի աշխարհը զարմանալի է, այսօր փոքր երկիր ենք, կախում ունի մեզանից, մեր հոգեկան վիճակից, մեր հոգևոր գործունեությունից, կախում ունի դրսի աշխարհը, իհարկե մենք էլ կախում ունենք դրսի աշխարհից, բայց մեր կախումը հոգևոր չի, եւ եթե մենք մնում ենք կայուն մեր պատվանդանի վրա, մեզ ոչ մի գրող չի կպնի, չնայած ես գրող եմ։ Տեկին լիա, լավ, ասում եք բարի գործեր անեն, բայց այսօր ես նկատում եմ նաև նոր սերնդ։ Բարին սաչի, ծավը տանեմ, բարին, փոխով բարի գործություն է չի։ Բարի գործը։ Այհենց դա է ուզում հարցնել, այսինքն դա էլ է փոխված, այսինքն մարդկանց մոտ նաև բարու նկատմամբ վերաբերմունքը, բարու հասկացությունն է փոխված, որն է բարին, հա, այսօր ինչ է նշանակում բարի լինել, որտեվ տեսեք նաև բարեգործությունները, որ պարտադրում են անել այս կամ այն գործարարին, ըստ էության նրանց խրախուսում են ասելով, եթե օրինակ այս բարեգործությունը անեք, ապա կազատվեք հարկերից, հա, այսինքն նա էլի իր շահի համար է անում, ոչ թե անում է ինչ-որ մեկին բարի գործ անելու համար, ըստ էության այդպես է։ Սիրուն Թաքուհի, ես փողոցով գնում եմ, տեսնում եմ սայլակի մեջ մի հատ բալիկ, ես իրան օրհնում եմ, դա անվճար է, բայց իրա տալիս է ծնողին լիցք, բալիկին լիցք, խանութում, հերթում մաման ու բալիկը կանգնած են, մի հատ էժան փոճուրիկ կոնֆետ եմ տալիս այդ երեխուն, դա լիցք է տալիս, փողով չի, հոգուտ մատաղ, կամ մեկը տեսնում եմ, որ ինչ-որ գիտելիքից տկար է, կանչում եմ, մոտս պարապում եմ երկու դաս, բարիությունը փողով չի, բարիությունը հոգու արձագանքն է, ուրիշի նեղ օրվանը, եվ դա փող չի ենթադրում, բոլորովին, ուղղակի երբ որ տեսնում ես աշխարհը, քո արձագանքը թող դրական լինի, Երեք մոտս հյուրեր էին եկել, իմ ընթերցողները, իմ ունկնդիրները, մեջները մի հատ մարդ կար, որը չի կարդում, ինքը ունկնդիր է, ընդամենը կամ այդ լրախոսի ընթերցողը, շատ հետաքրքիր էր, իրա արձագանքը խոսքին շատ էր տարբերվում ուրիշներից, նա անընդհատ փնտրում էր վատ բան, անընդհատ, ինքը վեճի առարկա էր փնտրում, որովհետև համացանցը դրան ասովորացրի, ինքը գիրք չկարդացողը, գոնը գեղարվեստական կինո չնայողը, մենակ սերիալի և լրահոսի հույսին մնացողը, այսպիսին նա դառնում, մարդը չի նկատում, մարդ ինքը իրան չի նկատում, չէ, մենք ուղղակի հորձանուտի մեջ մտնում ենք, չգիտենք ինչեր ենք անում, բայց կողքից երևում է, բանը Մաո Ձեդունը հետաքրքիր բան էր ասում և այդ իրանց մոտ մնացել է Չինաստանում, որպես բանի իրանց կուսակցության արդարացնելու միջոց, ասում է, այս հինգ մատնը, որ մենք ենք, այո, երեքը բացասականը, բայց ես երկուսը դրական է, եվ ամենակարևոր մատերը սրանք են, ես սրանով ենք բռնում, գործանում, հիմա կյանքի մեջ էլ այդպես է, կա լավը և վատը, եթե դու շեշտադրումը դնում ես լավի վրա և կանգնում ես այդ դիրքում, դու ի վիճակի ես լավություն անել, դու չես ուսահատվում, դու չես նենգափոխում խոսքը, երևույթները, քո հարաբերությունները մարդկանց հետ, ախր դրական պոտենցիալը միշտ ինչի է կարևոր եղել, հա, բացասականն էլ կա, այլապես ես, բանը լույսը չի վառվի,
Razit cai mic, dreacan del ca bața sa candel. Bați hama mas nu țin ca ci care li vor menac bața sa candelini. E for tarber sur cârchere asumen aș fari verci masin, dar e inci anășan acum. Ne-ai bața sa candel, mâna lui dreacană că pereana. Bați era canciuriță scap bața ce? Dreacană că pe capah pane, că pai paien, că șatați ne. Mă sur paierele asele, mi aniți habară. Luis, ce reacvare? Imate se în America, eu mă afcicnere. Aia staniți când ați ați hrășa le afcicnere. Luis, podcast în pace. Eu merg a canavur, marcanț, mă că gorga gorza, mă că pani pari hahi masna gheta, mă că comita sa gheta, e vale, iranțiți harța zruițe în verți, nu? Et, hajamujin, ce în anhangestat, nu vor. Orva la rahosic hosen. Iran, mâna e un arzec nericen hosum. Vorbesc meng, lăseng, sovoreng, da stana. Tekindia, canivor, hosecing, serial nerit, ait humorain, ait pescoțfat sau orțum nerit, și arna chem tema, vor inhamar. Տխուր բացահայտում էր, կա այդպիսի Woman Club կոչված, չգիտեմ հիմա հերարցակվում է այդ հաղորդումը թե ոչ, բայց արխիվում YouTube-ում պահպանվել են նրանց հաղորդումները, գիտեք ինչներ ինձ համար ցավալի, երբ որ բեմի վրա հայ կինը, հայ տղամարդը կապիկություն են անում եւ սեռական բովանդակության կապիկություններ ու այնտեղ հայ կինը ներկայացվում է որպես անբարոյական, այսպես բաց սեռական հարաբերություններ են, հա, քարոզվում, ծաղրվում է հայկական ցանկացած արժեք, ավանդական արժեք, նաև կին տղամարդ հարաբերություններում, այնտեղ ներքևում, բեմից ներքև նստած եւ տարիքով, եւ երիտասարդ տղամարդիկ, բերանները միջև ականջները բացած ծիծաղում են. Դա էր ինձ համար ցավալի, ինչ է կատարվում բեմի վրա, այլ այն թե ոնց է ընկալում, հա, հայ տղամարդը ոնց է ծափահարում, ոնց է ծիծաղում դրա վրա, այսինքն դա իր համար կարծում եմ նաև հետագայում սովորական երևույթ է դառնում, դա էլ քարոշչության մի եղանակ է, որ իրենք չեն գիտակցում եւ տրվում են այդ քարոշչությանը, սա իմ կարծիքն է, կարող եք չհամաձայնել։ Գիտես ոնց, Թաքուի ջան, իհարկե իրանք եկել են պատրաստ, իրանք եկել են այդ նպատակով, նստեն հրհրան, ցինիզմով էլ ավելի լիցքավորվեն։ Բայց ես հիշում եմ, մի քանի ամիս առաջ Վարդան Պետրոսյանի հրաշալի բեմադրությունն էր Աստվածամոր ավետարան էր կարծեմ կոչվում։ Եվ Սասնա Ծռերի բան էպոսի մասին էր, բայց հրաշալի ներկայացում էր։ Հիմա մարդիկ գիտեն, որ Վարդան Պետրոսյանը ծիծաղացնել գինի։ Դահլիճը սկզբից աննորմալ ռեակցիա էր տալիս, մարդը լուրջ բաներից է խոսում, իրանք հրհրում են, իրանք եկել են հրհրալու, որտև սովորեն, որ Վարդան Պետրոսյանը ծիծաղացնում, հետո փոխվեցին, աչքիս առաջ լսարանը փոխվեց դահլիճը, Վարդանը փոխեց իրանց, դեպի լավը, նոր իրանց հասավ, որ մնայուն արժեքների մասին, որ մոր սուրբ լինելու մասին, հայրենիքի սուրբ լինելու մասին, բոլորը դառան մարդ աչքներիս առաջ, դերասանի ձեռը, բեմի վրա կանգնած մարդու ձեռը շատ բան կա, այդ փչացածները ուրիշ բառ չեմ գտնում, որ այդ բեմի վրա մայմունություն են անում, դա կնոջ տեղ չի ընդհանրապես, հա, անցել են ժամանակները, երբ որ Գալյանովենցն էր խաղում, երբ որ գեղեցիկ կնոջ անունը ինչ է, Էվելինա Շահիրյանը եւ այլն, այդ ժամանակները անցել են, հիմա բեմի վրա մենակ այլասերվում են կանայք եւ տարածում են այլասերումը, ես լավ օրինակներ չգիտեմ կներեք, չգիտեմ լավ օրինակներ, Լույսան, կարգին դերասանուհի էր, ինչ անում հիմա։ Լավ, այդ մի կողմ, դա ծրագիրա, պետք է իմանանք, որ դա ծրագիրա։ Հիմա այդ ծրագիրը ունի բազմաթիվ դրսևորումներ, բազմաթիվ։ Եվ էսականորեն դա բոլորը մշակված է, եւ տարածվում է թե հեռուստատեսության վրա,
թե ռադիոյի նույնիսկ, թե Համացանցի այսօր լրահոսի լսարաններում դասախոսներն են բարձրաձայն։ Այդ ավտանգավոր է, որովհետև երեխան սովոր է, այս վարժապետ է եկել, ուրեմն պետք է ճիշտ բան ասի։ Այսպիսի ժամանակ է, դրա համար եմ ես միշտ հեշտադրում ընտանիքի ազդեցության կարևորությունը։ Ընտանիքը պետք է, եթե նույնիսկ երեխան գնում է թունավորվում է դուրսը, տանը պետք է պատվաստանյութ ստանա, որ երեխան իմանա, որը տենց չի աշխարը, աշխարը ճիշտ է, ուղղակի հիմա փորձում են աղավաղել, այլանդակել, բայց էլի փոխվելու է դեպի լավը, որովհետև պատմության օրինաչափությունը դա է։ Դրա համար տատիկը կարևոր մարդ է, պապիկը կարևոր մարդ է, պապան, մաման կարևոր մարդիկ են, թող իրանք չկարծեն, որ երեխան այս սմարթֆոնը վերցրեց ձեռը ու մարդ կդառնա, չի դառնա, ճիշտ փորձանք կդառնա իրանց գլխին։ Բանը, եթե հիշում ես Օրուելի հրաշալի գիրքը 1984, այո, նա գրել է դա 48 թվին, չէ՞ շորտի պահարած վերնագիրը, 48 թվին ինքը նկարագրում է մի պետություն, որտեղ սաղ թարս է, ամեն ինչ թարս է, բանը, այդեղ սիրո նախարարություն կա, որը նաև զբաղվում այն բանով, որ հանկարծ սիրուց երեխաներ չծնվեն, և մշակում է տեխնոլոգիաներ, որ արհեստական լինի մանուկների ծնունդը, եթե լինի։ Խաղաղության նախարարությունը պարզ է, որ զբաղվում է ռմբակոծումներով և մարդկանց ոչնչացնելով։ Բանը, բարգավաճման նախարարությունը քանդելով անընդհատ խոսում է, թե ինչքան շատ լավ են աշխատում, ինչքան լավ են արտադրում, բայց չգիտես ինչու մարդիկ բոբիկ են ման գալիս, այդքան շատ կոշիկ են արտադրում, մարդիկ բոբիկ են։ Եվ կա չորրորդ նախարարությունը, որը կոչվում է ճշմարտության նախարարություն, որը զբաղում այն բանում, որ երեկվա թերթերը այսօր վերախմբագրում է և նորից տպում արդեն օրվա փոփոխություններից ելնելով, գրականությունն է փոխում օրվա պահանջներից ելնելով, և դա ճշմարտության նախարարությունն է։ 4 նախարարություն կա իրանց մոտ, ոնց որ մեր մոտ այդ ԿԳՍՄ-ն եղավ, իրանց կարծում ես դա պատահական է, էլի 4-ն է, որոնք զբաղվում են այն բանով, որ մարդկանց անընդհատ խաբում են, և կան մարդիկ, բազմաթիվ մարդիկ, որոնք հավատում են, որ այդպես է, որ գրել են, ուրեմն ճիշտ է, որ ռադիոյով ասել են, ճիշտ է, դեն ժամանակ դեռ 48 թիվն էր, որ գրել է Օրուելը։ Ես հիշում եմ, սովետի ժամանակ ասում էին, այ ինքը գրել է, դա սովետի մասին։ Անցյալ տարի նորից կարդացի, որ ես, երբ որ թոռներս արդեն մեծացել են, երբ որ իրանք մի նոր բան են կարդում, ես իրանց հետ զուգահեռ կարդում եմ, որպեսի մտքեր փոխանակենք հետո իրանց կարդալուց հետո, միջալուց շատ օգտավետ է նաև ինձ համար, շատ, որովհետև ջահել օրվա անկալումը ուրիշ է, հասում Տիկինլիա, այո, Տիկինլիա, մի պահ կապը ընդհատվեց, խնդրում եմ վերջին նախադասություն, վերջին միտքը նորից ասեք, մի պահ ընդհատվեց։ Վերջինը, որ լսել ես, ինչ էր ճանիկը։ Շատ կարևոր է, որովհետև ջահելների ընկալումը այլ է։ Այո, ջահելների այլ է, մեծերինը այլ, և բոլորի խորհուրդ եմ տալիս նորից վերանայել իրենց կարդացած գրքերը, նորից կարդալ։ Հիմա Օրուելի գրածը անգլերի մասին է, ամեն տեղ շեշտադրվում է, որ խոսքը գնում է անգլերի մասին,
Մեզ այն ժամանակ ոչ կարողացան խաբել, որ դա սովետի մասին է։ Ինչ է առաջնորդը բեղավորեր ու ուրեմն դա Ստալինն է։ Մարդկանց խաբելը հեշտ է, մարդիկ պարզ են, միամիտ են, արդար են մարդիկ, յուրաքանչյուր մարդ հիմնականում ին արդար է, եթե իրան զորրով չփչացնեն օր ու գիշեր։ Դրա համար եմ կոչում, որ այդ թերախոսները մի պահեք մոտները, օրինակ իմ մոտ հյուրը, որ գալիս են, ես ասում եմ, կամ պահեք պայուսակում, կամ դրեք սառցարանս, թե չէ ես կդնեմ, որովհետև այդ նորմալ չի, երբ որ մարդը անընդհատ լրահոսի մեջ է, իրան փոքրիկ ձկնիկի պես ակվարիումի, ջուրը կտանի, այդ լրահոսը կտանի, ինքն էլ չի հասկանա, որ իրան արդեն փոխել են, ինքը ուրիշ տեղ է լողտալիս։ Չեն հավը, մեկ ա, չեն լսում, չէ։ Լրագրողներին թող նայեն իրենց խղճան, որտեղ մենք մասնագիտության բերում, ով պարտավոր ենք անընդհատ ձեռքները զարկերակին պահել, որպեսզի տեղեկանանք օրվա իրադարձություններից, այսինքն բայց դա արդյոք զարկերակն է, կներես, կարող է դա հետույքն է, դու խաբար չես, դե ինչ որ է, ինչ որ է, դիկին լիա, մասնագիտության բերումով պարտադրված ենք, և ես ինքս եմ տեսնում, թե ինչպես է մարդը դրանից լարվում, այո, բացասական էներգիայով լցվում, մարդիկ ինչպես նշում եք, նաև դրական օրվա մեջ ավելի շատ գուցե և դրական էներգիա պիտի ստանան, գուցե նաև դրանից է, որ մարդիկ այսօր ավելի չարացած են, ավելի չկամ են, կամ անհողդող են ուրիշների վշտերին, ուրիշների ցավերին, բոլորի մասին չէ իհարկե խոսքը, կան բացառություններ, բայց ամեն դեպքում այսօր նկատում ենք, որ կա նաև այդ երևույթը, դիկին լիա, գիտեք ինչ մտածեցի, այո, խոսում էինք հեռուստաալիքների մասին, և ես հիմա հետադարձ հայացք եմ նետում, թե մասնավորապես որ հեռուստաալիքներն էին այդպիսի քարոշչությամբ զբաղվում, որոնցով էին այդ սերիալները նկարահանվում և ցուցադրվում, և հասկանում եմ, որ այդ հեռուստաալիքների ֆինանսական աղբյուրը գալիս էր դրսից, արևմուտքից, այսինքն դա ևս պետք է դրանով հանդերձ նաև հասկանայինք, այսօր նոր ենք իհարկե հասկանում, թե ինչ միտումով են կոնկրետ այդ հեռուստաալիքները բացվել և ինչ ծրագիր են իրականացնում Հայաստանում, ինչև է անուններ չեմ ուզում, Թաքույ ջան, ճիշտ ասեմ, գիտես, որ ես արևելքի կողմից եմ, ես արևելագետ եմ կրթությամբ, բայց այն էլ մի զատ չի, օրինակ խոհանոցում եմ ամբողջ օրը անցկացրել, պատրաստություն էի տեսնում հյուրերի համար, խոհանոցում ունեմ հեռուստացույց, միացրեցի, ռուսների հաղորդումն էր, ինչ-որ իրավաբանական հաղորդումը, մարդիկ գալիս են բանի դատարանի դահլիճ և իրար հարցեր լուծում են, պատասխանող կա և հայցվոր և բան պատասխանող կա։ Այդ ի՞նչ խայտարակությունն է, արդեն ես գիտեմ, որ դա բեմադրվող բան է, ոչ մեկը իրանցից իրական հայցվոր չի, պատասխանող չի, դատավորն է իրական, արդեն դահլիճում բեմադրում են ծեցկրտու, դու կարծում ես դա պատահական է, ոչ, դա քարուզ է, աշխարհի հեռուստատեսությունը զավթված է մի ազգի կողմից, մի, հիմա գազանա ոչնչացնում է տեսությունը, դրա համար հեռուստատեսությունը լավ բան չի, մի նայեք, ես եթե ինձ լավ եմ պահե, ինձնից գոհ եմ, ես ամեն կամ օրը մեկ, կամ երկու օրը մեկ մի հատ կինո եմ պատվիրում, նայում եմ, կինոն շատ բան է տալիս, բայց ես բազմաթիվ մարդիկ գիտեմ արդեն իմ մոտիկ մարդկանցից, որոնք արդեն կինո չեն նայում, որովհետև կինոն ամփոփա, չէ, ինքը սկսվում ա զրոյից, ցուցատալիս մի պատմություն, բերում ա ավարտին, այս մարդիկ արդեն անկարող են այդ զարգացմանը հետևել, դա մեծ ողբերգություն է այդ մարդկանց համար, իրանց ընտանիքների համար, եթե ունեն, արդեն գեղարվեստական կինոն ա դարձել մարդկանց համար անմաչելի,
դրա համար նստում են սերիալ են նայում, հա, որ այդ 10-12 սերիայի մեջ մի բան հասկանան, եթե կհասկանան։ Սա աշխատանքա, որով մեզ փչացնում են, տանում են դեպի դահիճի սենյակ։ Պետք չի ենթարկվել, ինքը ազատ կամքով ծնվել եք, սիրուն, առողջ, լավ մարդ եք ծնվել, լավ ընտանիքում, դե պահպանեք ձեզ։ Գիրքը շատ լավ բան է, գիրքը կարևոր է, բայց գիտես, հիմա գրքերն էլ վերահրատարակում են, այլ կերպ, այլ խմբագրմամբ։ Մի 5 տարի առաջ էր, ես ավագ թորանս նվիրել էի 12 աթոռը Իլֆի և Պետրովի։ Հետո քննարկում էինք, երբ որ ինքը կարդաց, ասեցի, տեսար, փողի տենդը ինչ արեց է տղուն, բազմաթիվ շնորքերի տեր էր, թե բենդրը։ Ասեցի, ինչ արեց, շատ է լավ հեպի են տեղավ, ասեմ, ոչ թե, ռումնական է բանը, սահմանապահները, տկլորացրեցին, ոսկիները ձեռը ծառան, ասին գնա, ու գնաց բանը, ժեկի պետ որոշեց դառնալ, ասում է, ոչ, ինքը վերադարձավ, էդ իրա սիրած աղջկան Զոյե Սինիցին այն առավ, երջանիկ ապրեցին, իցեք ոնց, Զոյան արդեն ամուսնացել այն ուսանողի հետ, ոչ, գիրքը վերցրեցի, խմբագրել է, իմ առաջ գիրքն այդ Բուկինիստում առել է, տազող հրատարակություն, սիրում գիրք, փոխել են ավարտը, այսպիսի խուժանություն արվում, թղթի գրքերը, հին գրքերը, սրբությամբ պահեք, սրբությամբ պահեք, են հիմարները, որ գցում են նկուղը կամ վաճառում են այդ գրքերը, վաղը էլ դա վերականգնելու բան չի լինելու։ Հիշում ես բան, մի հատ ամերիկյան կինո կար, Եղիայի գիրքը, բանը միջուկային պատերազմից հետո աշխարում մնացել են շատ քիչ մարդիկ, մի մեծ մասը կույր, ու մի հատ մեծահարուստ ուզումով հասկանում է, որ եթե ճարի աստվածաշունչ, այդ իրա ձեռքում ձենք կդառնա, կկարողանա մարդկանց կառավարել իրանց քաղաքի, իսկ այդտեղ սաղ իրար ուտում սպանում են, և մարդակերներ են շատացել, ու Դենզել Վաշինգտոն նախաղում գլխավոր դերում, նա ճամփորդ է, որը իրա ուսապարկում մի հատ գիրքա վերցրել աստվածաշունչ, ու քայլում է, ձայնա լսել, որ պետք է գնա դեպի արևելք, անցնում է այդ քաղաքով, չես տեսել այդ կինոն։ Չեմ տեսել, անպայման կնայեմ։ Անպայման նայի, շատ հետաքրքիր է, այդ չեմ ասի ինչում նա այդ գաղտնիքը, բայց շատ կարևոր ֆիլմ է, շատ, այդպիսի ֆիլմեր կան, որ պետք է նայել, Եղիայի գիրքը, կնիգը Իլայի, ռուսերեն, The Book of Eli. Կարծում եմ մեր դիտողներն էլ կնայեն։ Հա, գիտես, որովհետև և չարը, և բարին ուզում են որսած լինեն այդ գիրքը, չարը չարի համար, բարին բարի համար, բա, այդպես էլ ալին, բայց միշտ գիրքը ունի սրբազան նշանակություն, նույնիսկ չարի համար, ինքը գիտի, որ գիրքը կառավարելու գործիք է։ Տիկին լի, եթե ավարտել եք ձեր խոսքը, անցնենք հաջորդը, հարցին։ Արժեքների փոփոխության, տեսեք, ես և խորհրդային տարիների սերունդ եմ ինձ համարում, թեև գիտակից շատ քիչ ժամանակահատված եմ ապրել այդ տարիների, և նորանկախ Հայաստանի սերունդ եմ ինձ համարում, և ինքս նկատում եմ, հա, նաև ինձ վրա, իմ շրջապատի հասարակության վրա, թե ինչպիսի փոփոխություն է եղել մարդու անհատի, հայի արժեհամակարգում, այն ժամանակ ինչն էինք մենք գնահատում, ինչն էինք կարևորում, և այսօր ինչն է մեզ համար նպատակ դարձել, կյանքի ապրելու, արարելու նպատակ, այո, հոգևորը փոխարինվել է նյութականով։ Եվ այսօր, եթե շարքային երիտասարդին հարցնեք, օրինակ, որն է ձեր կյանքի նպատակը, նա կարող է ասել,
շատ գումար աշխատեմ, տուն առնեմ կամ դղյակ առնեմ, շքեղ մեքենա առնեմ, այսինքն նյութական արժեքներն են նշում, ես չգիտեմ, գուցե նաև շատ քչաթիվ մնացել են, որ հոգևոր արժեքներն է իրենց համար նպատակ, բայց այդ նպատակները փոխվել են եւ առաջ մենք երազում ենք, օրինակ, երբ որ մեծանանք, ինչ-որ մասնագիտություն ձեռք բերենք եւ կարողանանք իրացնել մեզ տված շնորը, հա, աստվածային շնորը, տաղանդը կամ լավ մարդ դառնանք, լավ մասնագետ դառնանք. Այսօր, չգիտեմ, այդպիսի նպատակներ նշում են երեխաները կամ երիտասարդները, արժե համակարգի փոխվում։ Երիտասարդներին շատ եմ խղճում, Թաքուի ջան, շատ եմ խղճում, որովհետեւ երկիրը չունի արդյունաբերություն։ Հիմա տղա են, աղջիկ են, դարել են ֆիզիկոս, կամ ինժեներ, կամ քիմիկոս, ուր գնան աշխատելու, արտասահման, որտեղ իրանք կիրառեն իրանք ձեռք բերած գիտելիքը, որտեղ ընտանան որպես մասնագետներ, որտեղ կայանան որպես ապագա ղեկավարներ այդ արդյունաբերական բարի, որտեղ, եթե երկիրը կամավոր հրաժարվեց արդյունաբերողի պաշտոնից, ուր գնան այդ ջահելները։ Երեք գնացել էի, աղջիկս ծնունդիս ակնոց էր պատվիրել, աղջաբաշխական, գնացել էի, որ ստուգեն, և ես շրջանը ընտրեի։ Հիմա այս մենեջերները, հա, սպասարկող աղջիկները, լավ աղջիկներ էին, ասում եմ, որ փոքրերի չէիր ուզում դառնայիր, ասում եմ, դե չգիտեմ, երևի մոդելավորով, դե աջախորդների կապրիզները տեսնում եմ այդտեղ, այդ ջահելին դժվար է դիմանալը դրան, ասի դու վիրաբույժ դարձիր, ցավը տանեմ, վիրաբույժի կլիենտը անշարժ, ինչ ուզես կանես, մեղք են ջահելները, մեղք են, ամեն քայլում մենք համոզվում ենք, որ մեզ պետք է պետություն, որը չունենք, պետություն, որը մեր մեջքին կկանգնի, ջահելին կապահովի կրթություն, անվճար, եթե լավ ասովորում, բնակարան, եթե ամուսնացել է, բալիկների ծնունդ և մանկապարտեզի, նո մանկապարտեզ անվճարա, և աշխատանքի հեռանկար, կայանալու հնարավորություն, պետությունը դրա համար է պետք, ոչ միայն պատերազմում, հասկանում ես, սա էլ է պատերազմ, մարդը ծնվել է, մեծացել է, ինքը չգիտի ինքը ինչ է դառնալու, եթե մնա հայրենիքում, բայց բանը, անհապաղ պետք է արդյունաբերությունը զարգացնենք, ես օրերս տեսա լրատվության մեջ, որ Երեմյանը բանը գյուղատնտեսական մեծ համալիրը ստեղծել միջազգային բանկի օգնությամբ, մեկը 500 կովի համար, մյուսը 600 կոզի համար, ուրախացա, ճիշտ է, այդ բանը կովերը ոչ որ փարթի եկած լինի, ինձ կլեր կանգնել էին դահլիճում ու բանը, սնվում էին, թե կտվում էին, կտվում էին երևի, այդ մեխանիկական գործը չգիտեմ օգուտ բերում է, թե չէ, համենայն դեպս ես գիտեմ, որ գյուղացին կարող է գնալը տեղ աշխատել, Մարտունիում հիվանդանոց են բացել, որտեղ քաչալներին մազ են պատվաստելու, հա, էլի լավ, էլի լավ, ոչ թե քաչալների համար եմ ուրախանում, բժիշկների համար եմ ուրախանում, որտեղ քաչալը հեքիաթ էլ ունենք, հա, քաչալի մասին, քաչալը եթե խելացի մարդը կապ չունի, գլխին մասկա թե չկա, պապաս քաչալ է, մտքովս չի անցել, որ ինքը բացասական բան ունի, ինքան խելացի, ինքան բանը համով մարդ էր ինքը, դե ուղեղ չեն կարող պատվաստել, պիտի մազեր պատվաստեն, տիկին լիա, բնականաբար, հա, բայց ես քեզ ասեմ, ես տեսել եմ մի հատ ֆիլմը ֆրանսիական, մի մեծ խմբի մասին տղամարդկանց, որոնք հավաքվել էին, որպեսի գնային թիմով Թուրքիա, որպեսի իրանց այդտեղ մազեր պատվաստեն, պարզվում է, որ Թուրքիայում դա մեծ բիզնես է,
Այսինքն, եթե թուրքի խելքը հասնում է, հայինը կհասնի ու կհասնի։ Դա անենք, ժամանակին որ ձիահի օրինակ կենտրոն էր բացվել այստեղ, փակեցին, չէ, հանկարծ, որտև իրանցը միլիոնավոր գումարներ էին հասնում իրանց ու տեղերը, իսկ մերոնք անում էին անվճար։ Մեր ջահելներին պետք է հեռանկար աշխատանքի, պետք է իրանք ունենան հետաքրքիր աշխատանք, զարգանալու ճանապար, որ ինքը այսօր սկսի ուսանողական շենքից դուրս գալուց հետո, ու արդեն գնամ մեծ ճանապար, զարգացման, կայանալու, և նույնիսկ, օրինակ, մենք ինչի չունենք պրոֆտեխ ուսումնարան։ Վաղը հրաշք կատարվեց և Հայաստանը դարձավ արդյունաբերող, հա, ոչ խառատ կունենանք, ոչ բանի մասնագետ տարբեր արհեսների, արդեն չունենք, կարդամ ծերացնա կամ ահացելա կամ գնացելա, պրոֆտեխ ուսումնարան ինչի չեն ստեղծում, կե դեսը մջելը մսեն, ինչի չի ստեղծում պրոֆտեխ ուսումնարան։ Այս երեխեքը ինչի փեշակ ձեռք չբերեն, ով որ սովորելու հետ այնքան էլ չունի։ Ժամանակին նույնիսկ գործակատարը պետք է պրոֆտեխ ուսումնարանի կրթությունը ունենար, որպեսի ճիշտ սպասարկեր մարդկանց, վարսավիրը, մատնահարդարը, հիմա չէ, տեղից վերկացողը գնում է բանասիրում, տենց չի կարելի, մարդկանց այդ ունայնությունը, գիտես, մարդկանց հենց բրախելը, որ իրանք իրանց որոշեն ոնց են աշխատում, որն անրբությունը, որը կարելի է բանի տեղ չդնել, դա սխալ է, եթե դու ապրում ես պետության մեջ, ոչ թե անմարդաբնակ կղզիում, որտեղ դու Ռոբինզոն Կրուզո ես ու հանկարծ մի նավ այդեղ գալիս է ապ, դու քեզ հայտարարում ես բան, մարսպետ ու սկսում ես իրանց կառավարել, մեկին էլ կախում ես։ Ի միջայրում Ռոբինզոն Կրուզոն եմ պատմում հիմա, հետ էր, որտև էրեք մեկը ինձ պատմեց, որ բան է, իրանց տանը Ռոբինզոն Կրուզոյի գիրքը կար, մաման մենակ դա էր կարդում, ու եվ որ աղջիկը գիրք էր առնում բերում տուն, մաման ասում էր, ինչ ես առը, հես ա գիրք ունենք։ Հաստան է, գիրքը մեկն է լինում ստիր։ Բաներ կա, դե։ Որպես վերջաբան, հա, խոսենք այս թեմայով, երեք մի ռուս հոգեբանի է լսում, մի այսպիսի միտք ասաց, նախ նշեն, որ այո, մենք հայերս մեզ համարում ենք ընտրյալ Աստծո ժողովուրդ, գիտենք, որ նույնը նաև հրեաներն են, ոչ, մենք ընտրյալ չենք, չէ, դուք հիմա ձեր պատասխանում կասեք, տիկին լիա, և այդ հոգեբանը խոսում էր, հա, պետության նպատակի մասին, որը պետք է լինի պետության նպատակը, և մասնավորապես Իսրայելի օրինակով ասում էր, հարց էր տալիս այդ լրագրողին, ասում էր, ինչ է, դուք համարում եք Իսրայելին և իսրայելցիներին Աստծո ընտրյալ ժողովուրդ, և պատասխանում է, արդյոք Աստծո ընտրյալ ժողովրդի նպատակն է ոչնչացնել այդ ժողովրդի և նրանց հաշվին ավելի մեծ տարածքներ ունենալ, ավելի մեծ, ավելի շատ ռեսուրսների տիրել։ Իհարկե ոչ, դա Աստծո ընտրյալ ժողովրդի առաքելությունը չէ, և պետությունը, եթե իր նպատակը չի դարձնում Աստծուն, դեպի Աստծուն գնալը, ապա այդ պետությունը չի կարող բարության մեջ ապրել։ Եվ հարցս հետևյալն է, իսկապես համաձայն եք այդ մտքի հետ, համաձայն չեք, և կարծում եմ պատահական չէ, հա, մենք գոնե թե մենք մեր սերունդը և մեզանից հետո եկող սերունդների մի քանի սերունդ պատմության դասերից սովորել ենք, որ մեր ազգի պահպանության հիմքում դրված է հայոց եկեղեցին, այսինքն հավատքն է մեզ օգնել, որպեսզի մենք կանք հասնենք այս օրը։ Դու հրաշալի հարց տվեցիր, ապրես, շատ հրաշալի հարց տվեցիր, ով էր այդ հոգեբանը։ Անպայման կնայեմ, ազգանունը հիմա չեմ հիշում, կնայեմ, ձեզ կուղարկեմ, բայց ստաժավոր տարիքով տղամարդ։ Թակույի ջան, բանն այն է, որ այդենց ճոռո-ճոռո մենակ խաբեբան կխոսի ընտրյալ։ Մենք Աստծո ընտրյալ ժողովուրդը չենք, մենք Աստված մեզ նշանակելը աշխարին դաս տալ, ուսուցիչ լինել,
Da, stal baroiakan. Իմ որնա ընտանիքը, ընտանիքի միջին հարաբերությունները, ընտանիքների միջև հարաբերությունները, ինչնա գերդաստանը, ինչնա գյուղը, ինչնա պետությունը կամ իշխանությունը, հա? Հայը միշտ եղել է աշխարհի թարգմանիչը, որովհետև այսօր չեն ընդունում դա, բայց ժամանակը կգա, կընդունեն, որ նախալեզուն եղել է հայերենը, դրա համար հայ այդքան հեշտ սովորում է աշխարհի լեզուները, թե մեր խորոչը բերնի, թե մեր գիտակցականը ուղեղի, տրամադրված է հասկանալ բոլոր լեզուները և առոգանել բոլոր լեզուները։ Խեղճ հարիքներին ես մեկ-մեկը լսում եմ մամլոասուլիսները, տարբեր պետական գործիչները, էդ ինչ են անում թարգմանիչները, էդ ինչ խայտառակությունը, աղավաղելով, թե միտքը, թե առոգանությունը, շատ վատնա թարգմանչական վիճակը այսօր, որովհետև հայը դադարել է աշխարհի թարգմանիչ լինելը, հայը դադարել է օրինակ ծառայելու իր ֆունկցիայից։ Այսինքն, մեզ նշանակել են, հա, ինչ-որ պաշտոնի, մենք այդ պաշտոնը չենք կատարում, նշանակողը ինչ է անում, ասում է դիմումը գրի գնեմ, մնում է դիմումը գրենք, մենք պետք է հիշենք, ինչի համար է ստեղծված հայը, ինչի համար է ժամանել այս մոլորակը, ինչպիսի պատասխանատու ցուցակով խնդիրների։ Այդ ոնց է ալնում, որ զատկի կղզում եք էլ բանը, Լեյլա Ստեփանյան ուսումնասիրությունը անում, պարզվում է ըտեղի բնակչության, բուն լեզուն է եղել շատ հայերենի նման, որ իրանց մասին գրում են, որ 12,000 տարվա պատմություն ունի բնակչությունը զատկի կղզում, նույնը բանը ֆինոուգորական լեզուները, նույնը քարահունջի տարիքը, նույնը էպոսը, նույնը կալևալը ֆիների, հայեր, դուք որտեղից այդտեղ հայտնվեցիք, որ ձեր իրանց կալևալան մեր սասնածռերի ուղղակի բաննա արտա փոխառությունը, կամ Ղրղզի էպոսը, Մանասը, հայը դրա համար է ստեղծվել, որպեսի գնա աշխարհի ծերը, ըտեղ բացատրի, որ հեքիքա քոչ որ լինեք իրար բառացիորեն ուտեք, որտեղ հացը տեղ կաց, տեղում վեր ընկեք, հացը ցանեք, ես ձեզ կսովորացնեմ այս մի կուտը ոնց դառնա մի հատ մատնաքաշ, մի հատ լավաշ։ Այդ Ռոբինզոն Կրուզոն հիշեցի, որ ընգնում է այդ անմարդաբնակ կղզին, ի՞նչ անում, գտնում է վայրի խաղող, սկսում է խաղողը բուծել, չամիչ է սարքում, իր միակ քաղցրի աղբյուրը չամիչն էր, սկսում է բանը ոսպ ցանել, դրանից հաց թխել, բանը այծերին պահում է կթած կաթից, ոնց պահածոյացնի, պանիր է սարք, էդ իրա ծառանել, որ քչախոս էր անունը, ուրբաթախոս ադը, ինչի՞ է պետիցը, ինչի՞ է ուրբաթ, ինչի՞ շաբաթի շաբաթ, այսինքն մեր առաքելությունը շատ մեծ է, շատ պատասխանատու է, ոնց որ ուսուցիչը մտնում է դասարան, եթե ինքը տգետ է, ինքը անտաշ է, ինքը անբարոյ է, եթե իր հագուկապը անդուր է, ինքը չի կարող ուսուցչի դերակատարությունը ունենալ, ինքը հակասում է իր դերին, նույնը մենք ենք հիմա, մենք պետք է հիշենք մեր պաշտոնավարությունը, ինչ էր ի սկզբանե և ինչու էր Տիգրան Մեծի մոտ Սիրիայի իշխանները գալիս, ասում էին, մեզ էլ ընդունի քո կայսրության մեջ, Տիգրանը ոչ մի երկիր չի նվաճել զենքով, եկել են, խնդրել են, ասել են, մենք էլ ենք ուզում, որովհետև հայի մոտ ի տարբերություն սաղ աշխարհի չկար ստրկատիրություն,
Չի եղել մարդը մարդուն ծախի, այդպիսի բան հայկական աշխարհում երբեք չի եղել։ Ի տարբերություն հին Հռոմի, հին Հունաստանի, ժամանակակից ԱՄՆ-ի և Եվրոպայի, որոնք պահ են փնտրում, որ միտեղ երկրաշարժը լինի, պատերազմ լինի, երեխա են գողանում, տանում են, ծախում են։ Ամեն անընդհատ ես լրատվության մեջ կարդում եմ դեպքեր, երբ բռնվել են այդ բանի վրա և նաև ռաբիները, այդ ընտրյալ ժողովրդի, որը խաբեբայ է, չի եղել ինքը ընտրյալ ժողովուրդ երբեք և չի էլ կարող լինել, որովհետև ամբարո ժողովուրդ է, որովհետև ամենաշատը սեռական այլընտրանքները ամենաշատը իրանց մոտ են, ամենաշատը ինցեստը իրանց մոտ է, որ օրինակ հա պատմությունից գիտենք, որ Սուլամիֆը, ով էր, իր մայրը ամուսնացած էր իր սեփական քեռու հետ, բայց կենակցում էր մյուս քեռու հետ, մյուս քեռին ծնունդին խնդրեց, որ աղջիկը պարի, ասեց, ինչ ես ուզում, դրա համար ասեց, Հովհաննես Մկրտչի գլուխը, Հովհաննես Մկրտչի գլուխը կտրեցին, սկուտեղի վրա բերեցին, վերածնունդի նկարիչները իրար հետևից հարճվանքով այդ բանը պատկերեցին, ես ա իրաց օրինակն, անբարո, անշնորք, 4000 երեխա են սպանել Գազայում, եվ որ ռաբիներին խոսացնում են, ռաբիները ասում ա, այո, տորանասում ա, թշնամու երեխային, ոտից բռնի գլուխը դուր քարին, ինչ ընտրյալ ժողովուրդ, ընտրյալ է, ես վաբշե ժողովուրդ ա, ճիշտը խոսենք, ժողովուրդ ա, սա խայտարակություն ա, սա մարդկության խայտարակություն ա, իրանք իրանց բերնով ասում են իրանց ռաբիները, ով ասեց, որ բոլոր ջհուդները պետք է փրկվեն, մենք ընտրյալ ժողովուրդ ենք, բայց ընտրյալի մեջ կա 600,000 ընտրյալ, այ դրանք պետք է մնան, երբեք մի համեմատեք հային ու իրանց, հայը եկել ա վերևից, իրանք եկել են տակից, տակից են եկել և աշխարհը ուզում են տանել տակը, դժողք տանել, ամոթ իրանց, ամոթ, Գազայի այդ Սուրբ նահատակները, կանայք, երեխաները, երբեք չեն մարսի իրանք, երբեք։ Շնորհակալ եմ, Տիկին Լիա, եթե ավարտեցիք ավելացնելու այլ միտք չկա, այսօր ավարտենք եթերը սրանով, նորից հա, ով ինչ անում է բումերանգի նման իրենը վերադառնալու մտքով և մտածենք արդեն հաջորդ եթերի հաջորդ հաղորդման թեման։ Եթե կարելի է, սիրելիս, ես վերջի խոսքը ասեմ, որ մենք մի քիչ մեզ թափտանք, հիշենք, մենք ով ենք, և երբեք ուշ չի վերափոխվելը դեպի լավը, դեպի վատն էլ ուշ չի, բայց եկեք վերափոխվենք դեպի լավը, որտեղ Աստված մեզ շատ բան ա տվել, և մենք բոլոր հնարավորությունները ունենք յուրաքանչյուրս դառնալ խելացի, բարի, լավը, օգնող, հասնող և իրար հարգանք վայրող։ Տիկին Լիա, դե մեր եթերները մենք նաև այդ նպատակով ենք անում, որպես ուղենիշա ձեր խոսքը, ձեր կյանքի փորձը։ Ես էլ եմ շատ շնորհակալ, Տիկին Լիա, շնորհակալ եմ նաև մեզ դիտողներին, եթերներին հավատարմորեն հետևելու համար, հիշեցնեմ, որ այսօր երկրորդ կարծիքի տաղավարում հյուրընկալել է գրող հրապարակախոս Լիա Ավետիսյանին, ստեսություն։